Բարիկեսոր, եթերում ու ամբելրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Պատերազմը Ուկրաինայում շարունակվում է Դոնեցկի մարզում, ռուսական հարձակումների հետևանքով 7 խաղաղ բնակիչ է զոհվել, 6-ը վիրավորվել։ Ուկրաինայի զինված ուժերը հայտնում են, որ ուկրաինացի զինվորականները հետ են մղել թշնամու 12 հարձակում։ Ռուս օկուպանտները հրթիրակոծել են Լվովի մարզը, Սումը և Չերնիկովը։ Ուկրաինայի նախագահը ասում է, որ Ռուսաստանը այժմ փորձում է զանգվածային հրթիրային հարձակումներով փակել մարտերի ձախողումը արևելքում և հարավում։ Հակառակորդին զսպելով մեր հերոս զինվորները մեզ հնարավորություն տվեցին ավելի պատրաստված լինել։ Հետևաբար դա միայն Մարիուպոլի պաշտպանությունը չէր, դա ամբողջ Ուկրաինայի պաշտպանությունն էր։ Նրանք իսկական հերոսներ են, վրացական առաջին ալիքին տված բացարիք հարցազրույցում ասել է Մարիուպոլի քաղաքապետ Վադիմ Բոյչենկոն։ Ինչ վերաբերում է Ազովստալի վիրավոր զինվորների դուրսբերումից հետո մյուս զինվորների ճակատագրին, ապա ինչպես նշել է քաղաքապետը, բանակցություններ են ընթանում և շատ դժվար է մեկնաբանել այդ հարցը։ Մարիուպոլի քաղաքապետը մեկնաբանել է նաև տարածված տեղեկությունը, ըստ որի Ռուսաստանի Դաշնության Արդարադատության նախարարությունը նախատեսում է Ազով գումարտակի ահաբեկչական կազմակերպություն հայտարարել։ Նա ասել է, որ Ռուսաստանի տարածած տեղեկությունը Կրեմլի քարոշչության մի մասն է կազմում։ Քաղաքի քաղաքապետը շնորհակալություն է հայտնել Վրաստանին և նրա ժողովրդին Ուկրաինային աջակցելու համար։ Ազով գնդի հիմնադիր ազգային կորպուս կուսակցության առաջնորդ Անդրեյ Բելեցկին կոչ է անում հանրությանը գործընթացը չխաթարելու նպատակով զերծ մնալ Մարիուպոլի գործողությունները քննադատելուց։ Տեսաուղերձում նա ասում է, որ զինվորականները 82 օր հերոսաբար կռվել են ռուս զավթիչների դեմ։ Բելեցկին ասել է, որ կայազորը տեղում է, այս պահին կարող եմ ասել, որ գունդը միավորված է, ես գիտեմ, թե ինչ է կատարվում այնտեղ, կայազորը զենքը ձեռքին է, ամեն ինչ լավ կլինի, փառք Ուկրաինային, ասել է Բելեցկին։ Ազովստալ գործարանից տարհանվածների մասին տեղեկատվական անորոշություն է։ Ըստ Ռոյթերսի 250 ուկրաինացի պահակներ տարհանվել են Ռուսաստանի կողմից վերահսկվող Դոնեցկ քաղաքի մոտակա գտնվող Էլենովկա քաղաք։ Նրանց ճակատագիրը անորոշ է։ Այնուհետև Ռոյթերսը անդրադառնում է Ռուսաստանի և Ուկրաինայի հրապարակումներին մեկ հարցի վերաբերյալ։ Ռուսական կողմը նշում է, որ պատանդ է վերցրել 256 ուկրաինացի, որոնցից 51-ը վիրավոր է, իսկ Ուկրաինայի կառավարությունը իր հերթին տեղեկատվություն հրապարակել 264 տարհանված զինվորների մասին, որոնցից 53-ն են վիրավոր։ Ըստ այդմ, բացի այդ, Ռոյթերսը հայտնում է նաև, որ Ռուսաստանի կողմից վերահսկվող Նովոազովսկ քաղաք է ժամանել 5 ավտոբուս, որոնցից ռուսական կողմը հայտնել է, որ վիրավորները բուժվում են այնտեղ։ Ռոյթերսի փոխանցմամբ Կրեմլում նշում են, որ Վլադիմիր Պուտինը անձամբ է երաշխավորել, որ տուժածներին կբուժեն միջազգային չափանիշներին համապատասխան։ Միաժամանակ, ըստ ուկրաինացի բարձրաստիճան պաշտոնյաների, ուկրաինացի զինվորականները կփոխանակվեն ռուս գերիների հետ։ Այսօր Բրյուսելում վարչապետ Ղարիբաշվիլին կհանդիպի ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ։ Բացի այդ, նշենք, Վրաստանը պատրաստվում է ՆԱՏՕ-ի գործընկերների հետ Մադրիդի գագաթնաժողովին։ Օրակարգում կլինեն Վրաստանի հետ հարաբերությունների խորացումը, պաշտպանունակության բարձրացման նոր քայլերը և Ռուսաստանի սպառնալիքների դեպքում աջակցությունը մեծացնելու անհրաժեշտությունը։ Վրաստանի կառավարության ղեկավարը կկենտրոնանա երկրի գլխավոր առաջնահերթության ՆԱՏՕ-ին անդամակցության վրա։ Այսօր վարչապետը նաև կհանդիպի Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի և Եվրամիության հարևանության և ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհեի հետ։ Այստեղի օրակարգում կլինի Վրաստանի ապակա Եվրոպացի թեկնածուի կարգավիճակի ակնկալիքների, նշանակության և հերանկարային բանակցությունները։ Հիշեցնենք, Բելգիա կատարած այցի ընթացքում վարչապետը արդեն հանդիպել է Եվրոպական խորհրդի և Եվրոպական խորհրդի նախագահների հետ։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին, հաճելի օրեմ մաղթում։